Բագրատաշեն այրում ճանապարհին սողանքի հետևանքով մահացածների ընտանիքներին կտրամադրվի 1 միլիոն դրամ։ Նման որոշում ընդունվել է այսօրվա հոկտեմբերի 20-ի կառավարության նիստում արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանի ներկայացմամբ։ Հիշեցնենք, որ 2011 թվականի հոկտեմբերի 2-ին ընվեց միջպետական մայրուղու 86-րդ կիլոմետրում Վանաձոր Բագրատաշեն հատվածում այրում երթուղային կայարանի կամրջի մոտ Լճկաձոր գյուղի հատվածում տեղի է ունեցել սողանք պլուզված հատվածի ճանապարհի եզրով երկարությունը մոտ 300 մետր է, որից առավել վտանգավոր է 130 մետր է, իսկ ճանապարհին սահացող ազանգվածի միջին բարձրությունը 10-ից 15 մետր է։ Փլվածքի տակ են մնացել տարբեր մակնիշի շուրջ 35 ավտոմեքենաներ, 7 քաղաքացի ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածք, 5 մարդ մահացել է։ Ընդհանուր առմամբ սողանքի գոտու հետևանքների վերացման նպատակով կառավարության պահեստային ֆոնդից հատկացվել է 65 միլիոն դրամ։ Սարգիս Գոքորյան, Ֆորտունա լուրեր։